եկեղեցու առաքելությունը մշտապես եղել է եւ կա հոգալ հայ ժողովրդի կարիքները, հոգեւոր պետքերը, բայց եթե ժամանակ առ ժամանակ կանգնած է եղել կործանման եզրին եւ պետականությունը կորցնելու, պետությունը կորցնելու եզրին, եկեղեցին չէր կարող պարզապես իր հոգեւորականներով հանդերձ եկեղեցիներում ժամերգություններ եւ պատարագներ մատուցել, այլ պիտի եկեղեցին կարողանար համախմբել հայ ժողովրդին եւ անհրաժեշտության դեպքում նաեւ զենք վերցնել եւ պաշտպանել իր իսկ հայրենի սրբությունները։ Պատմության մեջ եւ ոչ մի դար չի եղել, որ հոգեւորականը զենքը չվերցնի եւ հայ շինականի, հայ մշակի, հայ գյուղացու կողքին չկանգնի։ Եւ դարեր ի վեր եկեղեցականները նաեւ այս հողում իրենց արյունը հեղելով ցույց են տվել եւ ամրագրել են այն կապը, այն սերը, որ ցուցաբերում են առ հայրենի եկեղեցին, առ հայրենի ժողովուրդը եւ առ հայրենիք ընդհանրապես։